կենտրոնի եթերում էպիկենտրոնի հիմնական թողարկումն է Եստաթերիկ Ավետիսյան մեմբարի երեկո։ Օրվա կարևոր իրադարձությունները նախապարտ։ Վճռական ԱՅՈ-ն եւ դրան հաջորդած 29 տարիները Հայաստանը նշում է անկախության օրը։ Խոնարհված ծաղիկներ հերոսների շիրիմների։ Սեպտեմբերի 21-ի խորհուրդը եռաբլուր էր բերել Հայաստանի եւ Արցախի պետական ու հոգեվոր այրերին։ Ալիևի հայտարարություններից մինչև դոսիեի հետաքննություն, պաշտոնյաները պատասխանել են լրագրողների հարցերին։ Զինվորականներից մինչև բժիշկներ, նախագահը անկախության տոնին պարգևատրել է տարբեր բնագավառի ներկայացուցիչների։ Անկախությունը երկրի ապագայի հիմնասյունն է։ Ինչ բարեմաղթանքներ են հղել Նիկոլ Փաշինյանը, Արայիկ Հարությունյանը, Գարեգին II-ը, Գագիկ Ծառուկյանը եւ մյուսները։ Պուտին, Թրամփ, Մակրոն, համաշխարհային այլ առաջնորդներ։ Հայաստանը շնորհավորանքներ է ստացել տարբեր երկրների ղեկավարներից։ Օթուժի տոնական թռիչք, պատվո պահակախմբի դեֆիլե։ Երևանի երկինքն ու փողոցները զարդարվել են տոնական եռագույններով։ Հայկական եռագույնով լուսավորված հեռուստաաշտարակ եւ Նիագարայի ջրվեժ։ Աշխարհի յուրահատուկ շնորհավորանքը Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արդիվ։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի վերափոխման 2050 թվականի ռազմավարությունը։ Ինչ նպատակներ են սահմանվում առաջիկա 30 տարիների համար։ Իրանի դեմ միջուկային հարցով պատժամիջոցները չեն վերականգնվի։ Գերմանիան, Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան մերժել են Միացյալ Նահանգների առաջարկը։ Աբովյանում կայացել է Ալբերտ Սոլոյանի անվան հեծանվասպորտի հուշամրցաշար։ Նախաձեռնությունը ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանինն է։ Հայաստանի Հանրապետությունն այսօր տոնում է անկախության 29-րդ տարեդարձը։ 29 տարի առաջ այսօրը հայ ժողովուրդը հանրաքվեի միջոցով իր վճռական ԱՅՈ-ն ասաց Հայաստանի անկախությանը։ Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ Այս հարցին ընտրատեղամասեր շտապող ընտրողների 95%-ը դրական պատասխան տվեց, եւ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Գերագույն խորհուրդը հրապարակեց պատմական որոշումը՝ Հայաստանն անկախ պետություն է։ Արդեն 2 օր անց, սեպտեմբերի 23-ին երկրի Գերագույն խորհուրդը Հայաստանը հրճակեց անկախ ինքնիշխան հանրապետություն։ Նոր անկախ Հայաստանի հրճակմամբ սկիզբ դրվեց Հայաստանի 3-րդ հանրապետության պատմությանը։ Անկախության 29-ամյակի արթիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախագահի ամենայն հայոց կաթողիկոսի եւ հանրապետության բարձրագույն ղեկավարության ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայրենիքի հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ է դրել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին եւ ծաղկեփսակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ 21 սեպտեմբերի 1991 թվական Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանն ինքնիշխան պետություն է, հռչակագրի երկրորդ հոդվածն է սահմանում։ Որքանով է դա այդպես 29 տարի անց, պատասխանում է Հանրապետության նախագահը։ Եթե ձեզ թվում է 29 տարի առաջ, բոլորը սպասում են, որ Հայաստանը անկախ լինի, սխալվում եք։ Մենք բոլորով հայերով հավատացինք և ստացանք այն, ինչ որ ուզում ենք։ Եթե այսօր էլ հավատանք, կարգապահ լինենք, կազմակերպած, հստակ նպատակ և ծրագիր ունենանք, ապա կհասնենք դրան։ Նախագահը վարչապետի, կաթողիկոսի եւ երկրի բարձրագույն ղեկավարության հետ եռաբլուրում էր հարգանքի տուրք մատուցելու հայրենիքի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակին։ Շնորհավորական խոսքով հանդես եկան նաև մյուս բարձրաստիճան պաշտոնյաները։ Պաշտպանության նախարարը վստահ է, հայ ժողովուրդը միշտ հաղթելու է։ Հաղթում է մեր ժողովրդին ուժ և տոկունություն։ Հաղթարելու են բոլոր փորձությունները, որ կարող են անել և հնարավոր են և կանխատեսել են։ Եվ ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը միայն ու միայն հաղթանակներ է գրել, որովհետև մեր ցանկացածը, մեր կամեցածը միայն արդար է։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի համար անկախության ու ինքնիշխանության համար կարևորը հարատևությունն է։ Անկախությունն ու ինքնիշխանությունը այնպիսի կատեգորիաներ են, որոնք ամենօրյա պայքարի միջոցով ապահովելու խնդիր ունեն, և այդ պայքարը մեզանից յուրաքանչյուրս պետք է ապահովենք։ Պաշտոնյաներից բացի եռաբլուր էին այցելել նաև բազմաթիվ քաղաքացիներ։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Եռաբլուրում բարձրաստիճան պաշտոնյաներն անդրադարձել են ներքաղաքական ու արտաքին քաղաքական հարցերին։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը եւ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը խոսել են Արցախյան կոնֆլիկտի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արգիշտի Քյարամյանն էլ անդրադարձել է դոսիե կենտրոնի աղմուկահարույց հրապարակմանը։
Օրվա խորհրդից զատ բարձրաստիճան պաշտոնյաները Եռաբլուրում անդրադարձան նաև ներքաղաքական ու արտաքին քաղաքական հարցերի։ Արտաքին գործերի նախարարը վերահաստատեց հայկական կողմի դիրքորոշումը Արցախյան խնդրի կարգավորման բանակցային գործընթացի վերաբերյալ։ Կարգավորումը միայն հնարավոր է խաղաղ ճանապարհով, որ այդ ամենը մենք ասում ենք բացարձակային ինքնավստահության հիման վրա, որ Հայաստանը եւ Արցախը ամբողջովին հզորեն պաշտպանելու իրենց շահերը, պաշտպանելու իրենց սահմանները։ Եվ այդ առումով մենք մնում ենք բացարձակ հավատարիմ խաղաղ կարգավորմանը։ Զորաբնացականյանը հրաժարվեց արձագանքել Ադրբեջանի նախագահի այն հայտարարությանը, թե Հայաստանը տապալել է բանակցությունները։ Փոխարենը Ալևին արձագանքեց պաշտպանության նախարարը։ Եթե չբանակցում, ուրեմն գոյություն չունեն իր համար։ Հայկական կողմին է մեղադրել։ Բայց ինքն իրան ոչ մեղադրելու իրականության մեջ։ Ինքն իրան պետք է մեղադրի, մեղադրումը հայկական կողմին։ Էպիկենտրոնի հարցին, թե երբ է լինելու երկրի բարձրագույն ամբիոնից խոստացված հակահարվածը Ադրբեջանին, Դավիթ Տոնոյանը պատասխանեց կարճ. Ամեն ինչ իր ժամանակին։ Բանակի զորացման նպատակով աշխարազոր ստեղծելու գաղափարը Սասուն Միքայելյանը ողջունում է, բայց ոչ երկրապահ կամավորականների միության հաշվին։ Երկրապահի անունը թող մոռանան բոլորը, որ անգամ երկրապահի անունը կփոխվի, որտեղ դա ստեղծել է Վազգեն Սարգսյանը, դա անջնջելի է։ Իսկ քիչ աշխարազորին կարա հետագայում լինի։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենից լրատվամիջոցները հետաքրքրվեցին, թե ինչ քայլեր են ձեռնարկվում դոսիե կենտրոնի աղմկահարույց հրապարակումից հետո։ Այդ հոդվածը ինքնին ամբողջությամբ իրենից ենթադրում է որպես հանցագործության մասին հաղորդում, եւ ազգային անվտանգության ծառայությունը որպես իրավապահ արմին բնականաբար քրեայիրավական գնահատական է տալու այդ հոդվածում զետեղված ցանկացած փաստի։ Այս պահին դրա վերաբերյալ որևէ այլ բան ասել չեմ կարող։ Քյարամյանը հայտնեց, որ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենի եւ հատուկ քնչական ծառայության պետի գաղտնալսման գործի քննությունը շարունակվում է։ Նորությունների համար հորդորեց դիմել քնչական կոմիտեին։ Էպիկենտրոնի հարցին արդյոք ինքը երաշխավորված է գաղտնալսվելուց, ազգային անվտանգության ծառայության տնօրենը տվեց բացասական պատասխան։ Որևէ մեկը երաշխավորված չի այդ հարցի շուրջ, քանի որ այսօր տեխնիկական հնարավորությունները բավականին զարգացել են եւ կան մարդիկ, ովքեր կազմակերպություններ, ովքեր ունեն այդ ֆինանսական հնարավորությունները, հետեւաբար որևէ հարցում այս պահին երաշխավորված լինելը իրատեսական չէ։ Ի տարբերություն ազգային անվտանգության ծառայության տնօրենի, լրատվամիջոցների հարցերին պատասխանելու հրաժարվեց ոստիկանապետը, բավարարվեց միայն սովորականից հակիր շնորհավորական խոսքով։ Շնորհավորում եմ բոլորին, մաղթում եմ հզոր երկիր։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Անկախության 29-րդ տարեդարձի արթիվ Եռաբլուր զինվորական պանթեոնի այցելել Հայաստանի 3-րդ նախագահը Սերժ Սարգսյանը։ Նա ծաղիկները խոնարել սպարապետ Վազգեն Սարգսյանի եւ Արցախյան ազատամարտում զոհվածների շիրիմներին, հարգանքի տուրք մատուցել նրանց հիշատակին։ Սերժ Սարգսյանը չի պատասխանել լրագրողների հարցերին, միայն ասել է, որ շուտով ասուլիս կհրավիրի եւ կպատասխանի բոլոր հարցերին։ Պան նախագահ, պատերազմի վտանգ տեսնում եք հաշվի առնելով այդ հայտարարությունը։ Այո, Անկախության 29-րդ տարեդարձը հիշարժան է եղել մի շարք զինվորականների, իրավապահների, բժիշկների, ազատամարտիկների, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտի երախտավորների համար։ Նախագահի նստավայրում նրանց շնորվել է բարձրագույն պարգևներ եւ զինվորական կոչումներ։ Հայաստանն ունի նվիրյալներ, որոնք պահպանում են մշակույթի եւ գիտության, առողջապահության ու կրթության սահմանները, ասել է Արմեն Սարգսյանը, հայրենիքի հզորացման կարևորագույն հիմնասյունը համարելով քրտնաջան աշխատանքը։ Պետական պարգև պետության անկախության օրը հանրապետության նախագահի կողմից 40 եւ ավելի տարիներ գեներալ Քոչունցը ճիշտ այսքան ժամանակ զինվորական ուսադիրներ է կրում, օրը սկսում եւ ավարտում զինվորական համազգեստով ծառայում հայրենիքին։ 2020 թվականի սեպտեմբերի 21-ից հետո իր գործը կշարունակի գեներալ լեյտենանտի կոչումով, բայց նույն համոզմամբ։ Կա հրամանատար, ուրեմն պետք
կկատարենք հրամանատարի ընդունած որոշումը։ Առաջնագից հիվանդության դեմ պայքարում ծառայություն սպիտակ խալաթով կորոնավիրուսի դեմ պայքարի առաջամարտիկներից Լիլիթ Մուսեյանը 70 օրու գիշեր ապրեց տնից հեռու, կրիվ տվեց վարակի դեմ հարյուրավոր շնորհակալությունների հետ, նաև տուն կտանի Մխիթար հերացու մեդալը։ Բոլոր բուժաշխատողները ամենայն պատասխանատվությամբ կատարում էին աշխատանքը այնպես, ինչպես ես։ Պետության ուշադրությունը պետական պարգևի տեսքով անկախության պաշտպանությանը տեխնոլոգիական արդյունաբերության դաշտում գործի անցածներին։ Զենքի հատուկ սարքերի արտադրություն, սպառազինության վերանորոգում, արդիականացում, Անանյա Շիրակացու մեդալը հայ զինագործներին է։ Այսօր ավելի շատ տեխնիկայի վրա հիմնված, ճիշտ է, մարտական ոգին, զինվորի պատրաստությունը շատ կարևոր է, բայց զինվորի ձեռքին ինչ-որ մի բան պետք է լինի, որ ինքը կռվի։ Այ ամեն ինչ անում ենք, որ հնարավոր ես ինչքան հնարավոր է օգնենք մեր զինվորներին։ Պետական պարգևներ մշակույթի զարգացման գործում ներդրած ավանդի համար Մովսես Խորենացու մեդալ հայագիտության նվիրյալին, 8 տասնամյակը բոլորած գրականագետ Ալբերտ Մուշեղյանը ծանրը կշիռ ներդրում ունի հայ բանասիրության պատմագիտության բնագավառում։ Քրտնաջան աշխատանք նախագահ Արմեն Սարգսյանը սա հայրենիքի հզորացման կարևորագույն հիմնասյունն է համարում արձանագրում Հայաստանն ունի նվիրալներ։ Նվիրալներ, որ պահպանում են մեր մշակույթի եւ գիտության, մեր առողջապահության եւ կրթության սահմանները։ Նվիրալներ, որոնք մեր ազգային ինքնության արժեքների կրողներն են եւ պաշտպանները։ Նվիրալներ, որոնք իրենց ներդրումը ունեն հայրենիքի հզորացման, հայրենի հողի անվտանգության մեծ գործում։ Նախագահի խոսքով, որպես ժողովուրդ եւ պետություն Հայաստանի համար շատ բան դեռ արժևում է։ Հասմիկ Օհանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Անկախ Հայաստանը 29-րդ տարեդարձի արդիվ շնորհավորանքներ է ստացել Հայաստանի եւ Արցախի ղեկավարներից, պետական ու հոգեվոր այրերից, քաղաքական գործիչներից։ Անկախությունը հարատևում է միայն ազատատենչ ժողովրդի ազգանվեր պայքարի ու հաղթանակների շնորհիվ, թե պատերազմական եւ թե խաղաղ պայմաններում։ Ինչ բարեմաղթանքներ են հղել Նիկոլ Փաշինյանը, Արայիկ Հարությունյանը, Գարեգին II-ը, Գագիկ Ծառուկյանը եւ մյուսները ներկայացվող տեսանյութում։ 29 տարվա ազատությունը տարիներ շարունակվող պայքարի արդյունք է, իսկ հայրենիքի անկախությունը չափվում է այնտեղ ապրող յուրաքանչյուր քաղաքացու ներքին ազատությամբ։ Իր ուղարձում վարչապետը հիշել է անկախության հանրաքվեից առաջ ու հետո հայ ժողովրդի կատարած հայրենանվեր գործը, կարևորել նաև այսօրվա սերնդի ջանքերը ապագա սերնդների համար։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեն մեր ժողովրդի պատմության ամենակարևոր իրադարձություններից է, որի սկիզբը դրվել է դեռ 1988 թվականին Արցախյան շարժմամբ։ Հանրաքվեի արդյունքները ողջ աշխարհին ազդարարեցին հայ ժողովրդի ազատատենչ կամքը ունենալու անկախ եւ ժողովրդավար պետություն։ Անկախության 100-ամյակը նշող Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի տեսնի, որ մենք մտածել ենք ոչ միայն մեր, այլ իր մասին, պիտի զգա մեր գորովանքն ու պատասխանատվությունը Հայաստանի ապագայի, այսինքն իր ներկայի նկատմամբ։ Այդ օրվա մասին մեր այսօրվա երազանքն պիտի տեսնի իրագործված։ Անկախությունը մեր երկրի ապագայի հիմնասյունն ու երաշխավորն է, որը պահպանելու առաքելությունը վերապահված է մեզանից յուրաքանչյուրին, շնորհավորական իր ուղերձում նշել է ԲՀԿ նախագահը։ Գագիկ Ծառուկյանն ընդգծել է երկիրը շենացնելու գործում չկան սևեր ու սպիտակներ, չկան հայրենիքը շատ կամ քիչ սիրողներ։ Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, Արցախի եւ Սփյուռքի քույրեր եւ եղբայրներ, 1991 թվականի այս օրը գրվեց Հայաստանի նորագույն պատմության ամենալուսավոր էջերից մեկը։ 29 տարի առաջ այսօրն իրականություն դարձավ հայ ժողովրդի տասնամյակներ փափագած երազանքը՝ ազատ ու անկախ հայրենիքի հռչակումը։ Այսօր արդեն պետականության հիմքերն ամրապնդելու գործում անելիք ունենք բոլորս։ Մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է դառնալ մեր երկրի առավել բարեկեցիկ ու բարգավաճ ապագայի շինարարը։ Սերունդներին ավելի լավ հայրենիք ժառանգելու համար համախմբել Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի ներուժը։ Երկիրը շենացնելու գործում չկան սևեր ու սպիտակներ, չկան հայրենիքը շատ կամ քիչ սիրողներ։ Անկախությունը մեր երկրի ապագայի հիմնասյունն ու երաշխավորն է, որը պահպանելու առաքելությունը վերապահված է մեզանից յուրաքանչյուրին։ Տոնի առիթով եւս մեկ անգամ ուզում եմ գլուխ խոնարել բոլոր այն հայորդիների հիշատակի առջև, ովքեր նահատակվել են հանուն Հայաստանի վաղվա օրվա։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Եւս մեկ անգամ շնորհավորելով աշխարհասփյուռ հայությանը կարևորագույն այս տոնի, Հայաստանի անկախության օրվա արթիվ, մաղթում եմ հարատև խաղաղություն, բարեկեցություն ու բարգավաճում։ Աստված պահապան մեզ բոլորիս։ Հայաստանի անկախության 29-ամյակի արդիվ շնորհավորական ուղերձներ են հղել նաև Հայաստանի եւ Արցախի նախագահները։ Բոլորիս պարտքն է անել ամեն ինչ, որպեսզի միշտ խաղաղություն ու բարօրություն տիրի մեր օջախներում եւ հայրենիքում, նշել է Արայիկ Հարությունյանը։
Այս բոլոր տարիների ընթացքում մենք բազմիցս ապացուցել ենք, որ տերն ենք մեր բազմադարյա պատմության և գալիք սերունդների ապագայի հանուն ազատության մղած պայքարի և այդ պայքարում տարած փառավոր հաղթանակի։ Տերն ենք և պատասխանատուն։ Ուրեմն եկեք միասին կառուցենք, շենացնենք ու զորացնենք Մայր Հայաստանը, որը պապենական տուն է և օջախ յուրաքանչյուր հայի համար, աշխարհի որ ծայրում էլ նա լինի։ Անկախության օրվա լուսավոր խորհուրդը հրավեր է ազգի զավակներին վերարժավորելու անցած դժվարին ուղին, իր ուղերձում նշել է ամենայն հայոց կաթողիկոսը պետականության ամրացման գործում, կարևոր համարելով միաբանությունը։ Աղոտ կբարձրացնենք առ բարերարն Աստված, որ խաղաղ ու ապահով պահի հայրենի մեր երկիրը և զորացյալ մեր ժողովրդի սերն ու պատասխանատվությունը մեր պետականության հանդեպ, որպեսզի մեր հայրենիքը շենանա ու պայծառանա, և մեր զավակները սերնդե սերունդ շարունակեն արժևորել անկախության օրվա պանծալի խորհուրդը։ Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի արդիվ շնորհավորանքներ են հղել նաև Հայաստանի նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը։ Երկրորդ նախագահն անհրաժեշտություն է համարել Հայաստանի բազմակողմանի զարգացման իրատեսական ծրագրի ստեղծումը։ Սերժ Սարգսյանն էլ նշել է ավանդույթներ և երկարամյա պատմություն ունեցող ցանկացած պետության հաջողության հիմքում ի թիվս այլ կարևոր գործոնների շարունակականությունն է և ոչ երբեք մինչև այդ եղած ամեն ինչ քանդելն ու զրոյական կետից սկսելը, ինչը անդառնալի հետևանքներ կարող է ունենալ։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Երկրի ղեկավարությունը շարունակում է շնորհավորական ուղերձներ ստանալ տարբեր երկրների ղեկավարներից և բարձրաստիճան պաշտոնյաներից։ Հայաստանի անկախության տարեդարձի արդիվ վարչապետ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ է ստացել Վլադիմիր Պուտինից, Դոնալդ Թրամփից, Ալեքսանդր Լուկաշենկոից, Լի Քեցյանից և այլ երկրների գործընկերներից։ Տոնի արդիվ շնորհավորանքներ է ստանում նաև նախագահ Արմեն Սարգսյանը։ Շնորհավորական ուղերձներ աշխարհի տարբեր երկրների ղեկավարներից։ Անկախ Հայաստանը վաղ առավոտից շարունակում է շնորհավորանքներ ստանալ։ Ռուսաստանի նախագահը ուղերձ է հղել նախագահին ու վարչապետին։ Փաշինյանին ուղված ուղերձում Վլադիմիր Պուտինը նշել է. Ռուսաստանում կարևորում են Հայաստանի հետ բարեկամական դաշնակցային հարաբերությունները։ Վստահ են, որ մեր երկրների կառուցողական երկխոսությունը տարբեր ոլորտներում երկկողմ համագործակցությունը, ինչպես նաև եվրասիական տարածքում ինտեգրման գործընթացների շրջանակներում փոխգործակցությունը այսուհետ ևս կշարունակեն ակտիվորեն զարգանալ։ Այն անկասկած համապատասխանում է ռուս և հայ ժողովուրդների շահերին, ընդնանում է տարածաշրջանային անվտանգության և կայունության ապահովման հունով։ Նիկոլ Փաշինյանի շնորհավորել է նաև Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Միխայել Միշուստինը։ Հայաստանի վարչապետը շնորհավորական ուղերձ է ստացել նաև ԱՄՆ նախագահից։ Հայաստանի անկախության ձերբերմանը հաջորդած 29 տարիների ընթացքում Միացյալ Նահանգները եղել է հայ ժողովրդի կողքին ու աջակցել է ժամանակակից ժողովրդավարության կառուցմանը և տնտեսական զարգացմանն ուղղված ձերջանքերին։ Մենք պատրաստ ենք շարունակել գործակցությունը մեր ընդհանուր շահերի, այդ թվում երկկողմ առևտրի ու ներդրումների ընդլայնման, տարածաշրջանային կայունության և ձեր երկրի ինքնիշխանությանը սատարելու ոլորտներում։ Հայ ժողովրդին տոնի արդիվ շնորհավորել է նաև ԱՄՆ պետքարտուղարը։ Մայք Պոմպեոն նշել է նաև, որ իրենք հավատարիմ են մնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանն օգնելու հարցում և կողմերին հորդորում են հնարավորինս շուտ վերսկսել առարկայական բանակցությունները Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Չինաստանի նախագահն էլ Արմեն Սարգսյանին հղած ուղերձում մեծ նշանակություն է տվել Չին-Հայկական հարաբերությունների զարգացմանը։ Չինաստանի ժողովրդական հանրապետության ժողովրդի կառավարության և անձամբ իմ անունից իմ անկեղծ շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն եմ հղում ձեզ և Հայաստանի բարեկամ ժողովրդին։ Չինաստանն ու Հայաստանը ավանդաբար բարեկամական երկրներ են, որոնք միմյանց հաստատուն աջակցություն են ցուցաբերում երկու երկրների առանցքային շահերից բխող հարցերում։ Չինաստանի պետական խորհրդի նախագահ Լի Քեցյանն էլ շնորհավորելով Նիկոլ Փաշինյանին նշել է, որ երկու երկրների գործակցությունը համակողմանիորեն զարգանում է։ Տոնի արդիվ նախագահին ու վարչապետին շնորհավորել է նաև Ալեքսանդր Լուկաշենկոն։ Ապավինելով բարեկամության ամուր ավանդույթներին և փոխշահավետ գործընկերության սկզբունքներին, Բելարուսը և Հայաստանը հետևողականորեն զարգացնում են քաղաքական, առևտրատնտեսական և հումանիտար համագործակցությունը։ Համոզված եմ, որ մեր հետագա համատեղ աշխատանքը կապահովի դրական դինամիկան երկկողմ առևտրատնտեսական հարաբերություններում նոր փոխշահավետ նախագծերի իրականացմանը և Եվրասիական տնտեսական միության շրջանակներում գործակցության ներուժի բացահայտմանը։ Ֆրանսիան և Հայաստանը կարող են հպարտանալ պատմական կապերի, համատեղ հիշողության և ընդհանուր տեսլականի վրա հիմնված հագեցած փոխհարաբերությունների համար, նախագահին հղած ուղերձում ասել է Ֆրանսիայի նախագահը։ Ֆրանսիան ձեր կողքին է նպաստելու ձեր տնտեսության նոր վերելքին, ինչպես նաև աջակցելու Հայաստանին ներդնելու երկարատև կոնկրետ ծրագրեր առողջապահության ոլորտում։ Առիթից օգտվելով ուզում եմ ընդգծել, որ Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահ, ոչ մի ջանք չի խնայի հասնելու կողմերի միջև բանակցությունների արագ վերսկսմանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և տևական կարգավորման հույսով։ Հայաստանի անկախության տոնի արդիվ շնորհավորական ուղերձներ են հղել Գերմանիայի, Իտալիայի, Ավստրիայի, Շվեյցարիայի, Ղազախստանի, Արաբական Միացյալ Էմիրությունների, Ինդոնեզիայի նախագահները, Ճապոնիայի կայսրը, Աբուդաբիի թագաժառանգը, Սաուդյան Արաբիայի թագավորն ու թագաժառանգը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։
Սուերի տոնական թռիչք զինված ուժերի պատվո պահակախմբի դեֆիլե մոտոերթ երաժշտական կատարումներ։ Անկախության 29-ամյակի արթիվ Հանրապետությունում վաղ առավոտից մեկնարկել են տոնական տարբեր միջոցառումներ։ Փողոցներում ծածանվել են եռագույն դրոշները։ Ինչպես են սեպտեմբերի 21-ը նշում քաղաքացիները եւ ինչ խորհուրդ են մեզ փոխանցում անկախություն կերտողները։ Իզաբելա Հովանեսյանի տեսանյութը։ Մանունը Հայաստան է, ես ազատ եմ ու անկախ։ Մեր անկախությունը 29 տարեկան է, ԽՍՀՄ կազմից դուրս գալու և անկախ պետություն հռչակելու հանրաքվեն անցկացվեց 1991-ի սեպտեմբերի 21-ին։ Ընտրողների բաց հարցակ մեծամասնությունը քվեարկեց անկախ պետություն ստեղծելու օգտին։ Անկախության իմաստը հենց դա է, ժողովրդի համար ստեղծել մի միջավայր, որտեղ ինքը կարող է լինել անվտանգ, երկիրը կարող է լինել կանխատեսելի արկածներից, արկածախնդրությունից հեռու, որտեղ այդ միջավայրում, այդ հանգիստ ապահով անվտանգ միջավայրում ցանկացած մարդ կարող է երեխա դաստիարակել, երկերաշտություն գրել, գիրք գրել։ Տոնական էր սեպտեմբերի 23-ի գերագույն խորհրդի նիստը։ Այդ ժամանակ ամփոփվեցին հանրաքվեի արդյունքները։ Հայաստանի Հանրապետությունը հռչակվեց անկախ պետություն։ Ես հիշում եմ նաև իմ ելույթը, այն կապել էի աշնանային արևադարձի օրվա հետ, որովհետև սեպտեմբերի 23-ը հավասար, գիշերահավասարի օրն է։ 91-ի պաշտոնական միջոցառումն ու շնորհավորանքները մարզահամերգային համալիրում էին, ոչ պաշտոնականը մարդկանց տներում և գերագույն խորհրդի պատգամավորների հավաքույտներին։ Որպես կանոն սեպտեմբերի 21-ին կամ օգոստոսի 23-ին մենք վարչությունով որևէ տեղ գնացել նստել ենք, սորաբայրար նման են եղել, նստել ենք, նշել ենք, բնականաբար անկախության կենացը առաջի հերթին և անկախություն բերողների կենացը։ Անկախության հռչակումից 29 տարի անց Հայաստանում տոն է։ Դեռ լուսաբացին մեր անկախ պետության դեմքը զինված ուժերի պատվոպահական վաշտը դեֆիլե է իրականացրել խոր վիրապում։ Անկախության տոնին նաև երկինք են բարձրացել կործանիչները։ Էպիկենտրոնի տեսախցիկը որսացել է Սուերի տոնական թռիչքի կադրերը։ Թռիչքին մոնումենտից հետևել է վարչապետը։ Մայրաքաղաքում նաև մարզական ցուցադրական ելույթներ են անցկացվել։ Հայաստանն ու աշխարը երկու անիվի վրա բացահայտող մոտոցիկլիստները օրվան նվիրված երթ են անցկացրել։ Հանուն էկոլոգիապես մաքուր Հայաստանի և կայուն զարգացման այս կարգախոսով էլեկտրոմոբիլների երթը Հանրապետության հրապարակում էր, իսկ ինչպիսի տրամադրությամբ են անկախության օրը նշում քաղաքացիները և արդյոք պատմական այս օրը տոնական շամպայն է բացվում։ Հավորում ենք բոլորին անկախության տոնի արդեն և գնում ենք Հայաստան նշելու։ Եվ ինչ կենացներ են հնչում, ի՞նչ եք մաղթում։ Մեր հայ ազգի կենացը, մեր սալդատների զինվորին առողջություն, հաջողություն։ Տոնը, այս փող պետք լինի, որ այդ տոնը մենք նշենք, էլ ենք նշում, բայց այնենց չենք նշում, ոնց որ պետք է։ Մենք չենք նշում, բայց կարևոր օր է համարվում։ Գիտակցաբար կա, բայց այնպես, որ ասենք ոնց որ նոր տարի կամ ինչ որ անհատական ծննդյան օրեր բան, այդպես որպես այդպես ինչ չկա։ Դες ինչ օր է։ Ինչ։ Անկախության օրը Հայաստան։ Ահա, գիտեմ։ Ինչ գիտես այսօրվա մասին։ Դրոցում չեք անցել։ Անցել ենք։ Ինչ ես հիշում կամ ոչ մի բան։ Անկախության կերտողների Ծարան Մանուկյանի խոսքով, մինչև բաժակ բարձրացնելը ամեն օր պետք է աշխատել երկրի անվտանգությունը պահելու համար։ Իզաբելա Հովանեսյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի արդիվ Թբիլիսիի հերոստարաշտարակը լուսավորվել է հայաստանի դրոշների գույնով։ Google որոնողական համակարգն իր դուդլով շնորհավորել է անկախության տարեդարձը իր գլխավոր էջում տեղադրելով հայոց երագույնը։ Իսկ ահա Ռիո դե Ժանեյրոյով գտնվող Հիսուսի հանրահայտ արձանը կրկին ներկվել է հայոց երագույնով ի պատիվ հայաստանի գլխավոր տոնի։ Վաշինգտոնի քաղաքապետն էլ սեպտեմբերի 21-ը հրճակել է Վաշինգտոնում հայաստանի անկախության օրը։ Վրաստանը Հայաստանի պատվին արդեն երրորդ անգամ երագույն է ներկում Թբիլիսիի հերոստարաշտարակը։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանում Վրաստանի դեսպանությունը, որն այդ նախաձեռնության հեղինակն է։ Դեսպանության Facebook-յան էջում հրապարակվել են երագույն դարձած հերոստարաշտարակի լուսանկարներն ու տեսանյութը։ Բավականին օրիգինալ է բրազիլացիների շնորհավորանքը։ Ռիո դե Ժանեյրոյի Հիսուս ամենափրկիչ արձանը Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արդիվ լուսավորվել է Հայաստանի դրոշի գույներով։ Բացի այդ, արձանի վրա լուսային շոուի միջոցով ցուցադրվել են նաև հայերեն տառեր, հայտնում է Հայաստանում Բրազիլիայի դեսպանատունը։ Ռիո դե Ժանեյրոյում Հիսուս ամենափրկիչ հայտնի արձանը Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի արդիվ լուսավորվել է Հայաստանի դրոշի գույներով։ Այս շքեղ լուսային և ձայնային շոուով բարեկամ բրազիլիան շնորհավորում է Հայաստանի անկախությունը։ Համաշխարհային որոնողական համակարգի հսկան Google-ը նույնպես մեկ օրով հայկական է դարձել։ Հեղինակավոր հարթակն իր Doodle-ի միջոցով շնորհավորել է Հայաստանի անկախության 29-ամյակը, պատկերելով հայկական դրոշը։ Վաշինգտոնի քաղաքապետ Մյուրիել Բաուզերը սեպտեմբերի 21-ը հրճակել է Վաշինգտոնում Հայաստանի անկախության օր։ Հրճակագրում քաղաքապետը նշել է, որ այսօր ոչ միայն Հայաստանի Հանրապետության անկախության օրն է, այլ նաև լրանում է Միացյալ Նահանգների և Հայաստանի միջև հարաբերությունների հաստատման 100-ամյակը։ Մյուրիել Բաուզերը Հայաստանի դեսպանատան աշխատողներին շնորհավորել է անկախության տոնի առիթով և հույս այտնել, որ կշարունակվի դեսպանատան և Կոլումբիայի շրջանի միջև համագործակցությունը։ Հայաստանի անկախության տոնի առիթով սեպտեմբերի 21-ին Նիագարայի ջրվեժը կլուսավորվի հայոց երագույնի գույներով։ Կանադայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից հայտնել են, որ նախաձեռնության շրջանակում գործակցել են Նիագարայի ջրվեժի լուսավորման խորհրդի հետ։ Միջոցառումը կմեկնարկի սեպտեմբերի 21-ին ժամը 22-ին, Երևանի ժամանակով սեպտեմբերի 22-ին ժամը 06:00-ին։ Արա Ալոյան, Էպիկենտրոն։ Շարունակենք թողարկումը։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է Հայաստանի վերափոխման միջև 2050 թվականի ռազմավարությունը։ Արդյոք սա նշանակում է, որ գործող իշխանությունը ցանկություն ունի ղեկավարել երկիր առաջիկա 30 տարիներին։ Նիկոլ Փաշինյանն ասում է՝ ոչ։ Նրա խոսքով միջև 2050 թվականը Հայաստանի բնակչության թիվը պետք է հասցնել 5 միլիոնի, կրկնապատկել համախառը ներքին արդյունքը 7 անգամ ավելացնել միջին աշխատավարձը, մեկ շնչի հաշվով ունենալ աշխարհի ամենամարտունակ բանակներից մեկը և 10 արդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը։ Ինչու է վարչապետը ներկայացնում երկրի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարությունը։ Արդյոք սա նշանակում է, որ Փաշինյանի իշխանությունը ցանկություն ունի մնալ ու ղեկավարել Հայաստանը առաջիկա 30 տարիներին։ Իհարկե ոչ, որովհետև մենք ընկալում ենք ռազմավարությունը, Հայաստանի վերափոխման ռազմավարությունը, ոչ թե ոչ միայն կառավարության, որևէ կառավարության գործողություն, այլ մենք ընկալում ենք Հայաստանի վերափոխման ռազմավարության մշակումը եւ իրագործումը մենք պատկերացնում ենք որպես համազգային շարժում։ Հայաստանի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարության մեջ առանձնացվում են 4 առաջնորդող ազգային արժեքներ՝ պետականություն, կրթություն, անհատ եւ աշխատանք, ասում է վարչապետը։ Պետությունը ունի շատ կարևոր նշանակություն, որովհետեւ կառավարությունը պետք է կարողանա վարել այնպիսի քաղաքականություն, որ իրենից կախված է անի, որպեսզի կրթության, անհատական ազատությունների եւ զարգացման միջոցով մարդը ունենա աշխատանքով իր ստեղծարար ներուժը իրացնելու հնարավորություն։ Ըստ Փաշինյանի, ռազմավարական խնդիրներից մեկն էլ կանանց ու թղամարդկանց ներուժի հավասար ներգրավումն է պետականաշինության զարգացման գործում։ Կանանց ներուժը բոլոր ոլորտներում ամբողջական չի ներառված եւ չի դրված հանրության եւ պետության զարգացման հիմքում, սկսած զինված ուժերից, շարունակած տնտեսությամբ, շարունակած պետական կառավարման համակարգով։ Մինչև 2050 թվականը նոր կառավարությունը պետության զարգացման հստակ պատկերացումներ ունի, օրինակ՝ բնակչության թիվը դարձնել 5 միլիոն, ստեղծել 1500 նոր աշխատատեղ, կրկնապատկել համախառը ներքին արդյունքը, 7 անգամ բարձրացնել միջին աշխատավարձը, աշխատանքով էլ կրճատել աղքատության ծավալը, ունենալ աշխարհի 10 ամենաուժեղ հետախուզական ծառայություններից մեկն ու մեկ շնչի հաշվով ամենամարտունակ բանակը։ Մեկ շունչ ինչ նշանակում, որ մեր մի զինվորը կարող է դիմակայել, օրինակ, պոտենցիալ հակառակորդի 7 զինվորի կամ 10 զինվորի։ Բնականաբար խոսքը մերկ ձեռքերով դիմակայելու մասին չէ։ Նիկոլ Փաշինյանը հավատացած է, այս ռազմավարությամբ բնակչությունը պետական կյանքի նոր փուլ է մտնելու։ Այդա Կարապետյանը, Պիկենտրոն։
Վարչապետը կառավարությունում առանձնազրույց է ունեցել Արցախի նախագահի հետ։ Մեր խնդիրն է 1991 թվականին մեր ժողովրդի միահամուռ կամքով ստեղծված պետականությունը դարձնել հարատև գործոն, նշել է Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որ միայն պետականության առկայությամբ է հնարավոր երաշխավորել մեր ժողովրդի զարգացումը։ Արայք Հարությունյանն էլ նշել է, որ քաղաքական այս ցանը ժամանակահատվածում պարտավոր ենք անել առավելագույնը, որպեսզի այս պահի կայուն խաղաղությունը հարատևի։ Արցախը այսօր մեր համազգային օրակարգի ամենակարևոր խնդիրն է, և ես ուրախ եմ, որ մենք ինչպես նախկինում այսօր էլ ապագայում էլ մեկտեղելու ենք մեր ջանքերը տարածաշրջանում կայունության, խաղաղության, երաշխավորի մեր դերակատարումը իրականացնելու։ Հայկական աշխարհի, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ապագան ոչ միայն երաշխավորված է, այլ նաև ունենալու ենք զարգացման դինամիկ, այնպիսի աճի տեմպեր, որ այն դառնալու է մեր բոլոր հայերի երազանքի երկիրը։ Այժմ ծանոթանանք COVID-19-ի վերջին ցուցանիշներին։ Սեպտեմբերի 21-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 121 նոր դեպք և 29 առողջացած։ 3 կատարվել է 1633 թեստավորում։ Գրանցվել է մահվան 6 դեպք, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով երկրում հաստատված դեպքերի ընդհանուր թիվը հասել է 47552-ի, որոնցից 42637-ը առողջացած, 936-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 3692 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 265241 թեստավորում։ Այսօր կայացել է Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցության հիմնադիր համագումարը։ Կուսակցության հիմնադիր ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը բացման խոսքում նշել է, որ նախաձեռնությունը ծնվել է Հայաստանի համար պատմական ու դրամատիկ ժամանակահատվածում։ Ըստ Բաբաջանյանի, 2018 թվականի հեղափոխությունը ստեղծել է բոլոր հիմքերն ու նախադրյալները, որպեսզի Հայաստանի քաղաքական կյանքում հայտնվեն նոր ուժեր, նախաձեռնություններ, նոր գաղափարներով ու ծրագրերով։ Հանուն Հանրապետության կուսակցությունը դառնալու է իշխանության իրական այլ ընտրանքը, իշխանությունից տարբերվող գաղափարներով, ծրագրերով և այդ ծրագրերը կյանքի կոչելու ունակ կադրերով, հայտարարել է Արման Բաբաջանյանը։ Մենք քաղաքական օրակարգն ու քաղաքական բանավեճը լցնելու ենք նոր գաղափարներով ու նոր մտքերով, համարձակ ձեռնարկումներով ու հիմնավորված հայեցակարգերով։ Մենք բերելու ենք նոր քաղաքական միտք ու նոր քաղաքական մշակույթ, առնվազն մեր մասով, քաղաքական կյանքը դարձնելով ավելի մրցունակ ու մրցակցային։ Մեր պատկերացրած Հայաստանն ունենալու համար մեզ անհրաժեշտ են արմատական, համակարգային, հիմնարար բարեփոխումներ երկրի ու հասարակության, կենսագործունեության բոլոր ոլորտներում։ Ծանոթանանք մարզաշխարհի նորությունների։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ Աբովյան քաղաքում կայացել է հեծանվասպորտի երախտավոր վաստակավոր մարզիչ Ալբերտ Սոլոյանի անվան հեծանվասպորտի հուշամրցաշարը։ Ստուգատեսին մասնակցել են Երևանի, Աբովյանի, Վանաձորի և Գյումրիի հեծանվորդները։ Հաղթողներն ու մրցանակակիրները գավաթներից ու մեդալներից բացի ՀՀ նախագահի կողմից ստացել են նաև դրամական պարգևներ։ Ալբերտ Սոլոյանի անվան հուշամրցաշարը կորոնավիրուսի պանդեմիայով պայմանավորված դադարից հետո հայ հեծանվորդների համար ուժերի առաջին ստուգատեսներ։ Հայկական հեծանվասպորտի երախտավորի ու վաստակավոր մարզի հուշամրցաշարն այս տարի անցկացվում էր ՀՀ նախագահ Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ։ Աբովյանի փոխքաղաքապետ Դավիթ Զարոյանը ընդգծում է, որ մրցաշարը մեծ աշխուժություն ու տոնական մթնոլորտ է առաջացրել իրենց քաղաքում։ Աբովյանի քաղաքային իշխանությունները միշտ կարևորել են եւ կարևորում են նման միջոցառումները։ Նախ եւ առաջ ես իմ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Ծառուկյանին նման միջոցառումը կազմակերպելու, նման միջոցառումը հովանավորելու համար։ Սա երիտասարդների եւ սպորտը սիրողների համար մեծ ավանդույթ է, որը որ մի շարունակական է լինելու մեր քաղաքում։ Պանդեմիայով պայմանավորված սահմանափակումների պատճառով մրցաշարին այս տարի մասնակցեցին միայն հայ մարզիկները։ Հայաստանի հավաքականի մարզիչ Արմեն Գյոզալյանը նշում է, որ այս մրցաշարի անցկացումը անչափ կարևոր էր, քանզի տևական դադարից հետո մարզիկները կրկին հնարավորություն ստացան զգալու մրցակցային ոգը։ Բնականաբար շատ խանգարեց պլանների հետ կապված, օրացույցային պլանը ամբողջովին կարելի ասել հոդս ցնդեց, բայց անում ենք ամեն ինչ մարզական խմբով, ֆեդերացիայով, մարզադպրոցներով, որպեսզի կարողանանք
պատկով այս վիճակից դուրս գան։ Խճուղային հեծանվա սպորտի խմբակային վազք միավորներով մրցաձևում ընդհանուր առմամբ մասնակցեց 50 մարզիկ։ Մեդալներ խաղարկվեցին ինչպես մեծահասակների, այնպես էլ երիտասարդների ու պատանիների, նաև սիրողական մարզիկների պայքարում։ Մեծահասակների մրցակցությունում պարզապես հավասարը չուներ Դավիթ Մկրտչյանը, երկրորդը Էդգար Սարգսյանն, իսկ լավագույն երիակը եզրափակեց Էդուարդ Մաթոսյանը։ Շատ կարևոր էր այս մրցաշարը, թե երեխաների, թե մեծահասակների համար։ Կարելի ասել հույս է տալի իրանց, որ ամեն ինչ չի ավարտվել, դեռ նոր է սկսվում ամեն ինչ։ Երիտասարդների պայքարում ուժեղագույնը Խաչիկ Սարյանն էր, պատանիների մրցակցությունում պատվոհարտակի ամենավերին աստիճանին կանգնեց Հովսեփ Խաչատրյանն, իսկ սիրողական մարզիկների մրցակցությունում հաղթողը դարձավ Արա Սարգսյանը։ Բոլոր հաղթողներն ու մրցանակակիրները ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից ստացան մեդալներ, գավաթներ ու դրամական պարգևներ։ Պատվոգրեր ու շնորհակալագրեր հանձնվեցին նաև ճանապարհային ոստիկանության և շտապօգնության աշխատակիցներին, որոնք բարձր մակարդակով սպասարկեցին մրցաշարը։ Քանի որ մեր քաղաքը երիտասարդ քաղաք է եւ մենք երիտասարդներով ցանկանում ենք մեր քաղաքում ավելի երիտասարդական ակտիվ եւ սպորտային միջոցառումներ կազմակերպենք եւ Գագիկ Ծառուկյանը լինելով ՀԱՕՔ նախագահ եւ Աբովյան քաղաքի պատվավոր քաղաքացի մշտապես ուշադրության կենտրոնում է պահում մեր քաղաքում իրականացվող բոլոր սպորտային միջոցառումներին եւ այս անգամ էլ նրա բարձր հովանու ներքո իրականանում է մեր հուշամրցաշարը։ Առաջիկայում մեր հեծանվորդներն ուժերը կփորձեն նաեւ Հայաստանի առաջնությունում կորոնավիրուսի պանդեմիայով պայմանավորված սահմանափակումների ավարտից հետո մենք մասնակցություն կունենանք նաև միջազգային մրցաշարերում։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Թավշյա սեզոնի փակման արդիվ Մուլտի Վելնես մարզահաղորդչարանային համալիրը հաճելի անակնկալ է մատուցել իր այցելուների եւ առհասարակ երևանցներին։ Շոկից ու հատկապես աշխատանքային առօրյայից կտրվելու համար Մուլտի Վելնեսում կազմակերպվել է թոգա փարթի։ Ուրախ երեկոյի մասնակիցները գրել են հին հունական եւ հռոմեական ոճի հագուստներ։ Տոնական թոգա երեկոն շարունակվել է մինչեւ ուշ գիշեր։ Հերթական անակնկալն ու ուրախ երեկոն Մուլտի Վելնեսի նախաձեռնությամբ, այս անգամ հին հունական ու հռոմեական ոճով։ Թավշյա սեզոնի փակման կապակցությամբ Մուլտի Վելնեսն իր այցելուների ու առհասարակ երևանցիների համար կազմակերպել էր թոգա երեկո, որի մասնակիցները հագնվել էին հին հունական ու հռոմեական ոճով, յուրահատուկ տեսք ու հմայք տալով երեկոյին։ Ի դեպ, այսպիսի միջոցառում Հայաստանում անցկացվում է առաջին անգամ։ Թոգա փարթին անցկացվում է աշխարհի բոլոր քաղաքներում։ Դա հայեցակարգ է, երեկույթների հայեցակարգ է, որ անցկացվում է գրեթե ամենտեղ։ Երևանում առաջին անգամ է անցկացվում, անցկացվում է հենց Մուլտի Վելնես կենտրոնի բացօթելող ավազանում, եւ ուսում են գործակը դառնա ավանդույթ նաեւ հաջորդ տարիներին։ Քանի որ այս տարի երևանցիները հնարավորություն չունեին ցավոք սրտի արտերկիր մեկնելու եւ իրենց հանգիստ վայելելու, Մուլտի Վելնես կենտրոնի բացօթելող ավազանը հնարավորություն ընձեռնեց քաղաքացիներին թավշյա սեզոնին գեղեցիկ կերպով հրաժեշտ տալու լողավազանի տարածքում հունահռոմեական ոճով, ասենք ֆեստիվալ այս արևոտ օրերին, եւ սպասենք նոր ավելի առողջ, ավելի արևոտ օրերի հաջորդ տարին։ Թոգա երեկոն ավելի հետաքրքիր ու դինամիկ էին դարձնում մայրաքաղաքի լավագույն դիջեյները, իսկ լուսային նորարար էֆեկտներն ու հատուկ թոգա փարթիի համար պատրաստված խմիչները էլ ավելի էին բարձրացնում երեկոյի հյուրերի տրամադրությունը։ Մուլտի Վելնեսի տնօրենը նշում է, որ իրենց նպատակն է հաճախորդների համար ոչ միայն կազմակերպել արդյունավետ մարզումներ, այլև հոգալ նրանց զվարճանքի մասին։ Մուլտի Վելնեսը ամեն ինչ անում է, որպեսզի մեր հաճախորդները իրենց ավելի հանգիստ զգան եւ հանգիստ վայելեն։ Քանի որ մեր կարանտինային վիճակը մեզ ցույց չի տալիս, ինչ-ինչ պատճառներով ավելի շատ հանգստին ժամանակ տրամադրենք կամ ռեսուրսներ տրամադրենք, մենք փորձել ենք այս փոքր միջոցառումը մի քիչ ռիսկաթափենք եւ հանգիստ վայելենք։ Ուրախ ու տոնական երեկոն գնալով ավելի էր թեժանում։ Թոգա փարթիի մասնակիցների տրամադրությունը ģեր բարձր էր, նրանցից շատերը նույնիսկ պարում էին ջրում։ Մասնակիցները գոհունակությամբ նշում էին, որ կազմակերպիչներն ուշադրություն են դարձրել բոլոր մարդուկներին։ Շատ լավ է այս ոլորտի համար, այս ոլորտի զարգացման համար նման միջոցառումներ կազմակերպելը։ Առհասարակ ինչը նոր է Հայաստանում, ինչը ավելի մարդկանց գրավում է, եւ այսօր տեսնում եք ինչ հետաքրքիր է անցնում։ Միջոցառումը շատ գեղեցիկ է կազմակերպված։ Ես մեծ ուշադրություն եմ դարձնում մանրուքներին, որոնց այստեղ շատ դուր են գալիս։ Էլեմենտները, մարդկանց տրամադրվածությունը, ճիշտ մասնահավաքելը, ինչը շատ ամենակարևոր ասպեկտներից մեկն է ցանկացած միջոցառման, այստեղ պահպանված է, ինչը ինձ որպես մասնակից շատ դուր է գալիս։ It's lit. It's cool. Like it good. Որակ luxury որակ, հիասքանչ որակ, ինչև գալս է, պատկերացումս այսպիսին էր,
խոսքերն ավելնորդ են։ Շատ հիանալի է, նամանավան այս իրավիճակից հետո որոշակի ակտիվություն է, ինձ թվում է բոլորը շատ երկար էին սպասել այս ամեն ինչին, այստեղ ամեն շատ հիանալի է, ամենակարևոր նյուանսը ասեմ, որ բոլորը պահպանել էին դրես կոդը, որը շատ տրամադրող միջավայր էր ստեղծել։ Շատ շնորհակալ ենք Մուլտի Վելնեսին, որ այսպիսի հետաքրքիր միջոցառում են կազմակերպել։ Տոնական թոգա երեկոն շարունակվեց մինչև ուշգիշեր։ Մուլտի Վելնեսը միջոցառման մասնակիցների համար նաև հաճելի անակնկալներ ու հունական և իտալական խոհանոցից բազմաթիվ հյուրասիրություններ էր նախատեսել։ Արամ Մանուկյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Այսքան այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով առողջություն և ամենայն բարիք, ցտեսություն։